Մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր կզրուցենք ազատամարտիկ Հայկարան Մնացականյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ ենք մեզ մոտ տաղավարում հյուրընկալվելու համար։ Դες շնորհակալ որ հրավիրել եք։ Գիտենք, որ մասնակցել եք Արցախյան վերջին պատերազմին, ինչը ձեզ դրթեց մեկնել ռազմաճակատ։ Նախ պետք է շեշտեմ, որ ես Արցախը անգիր գիտեմ, շուրջ 6.5 տարի ծառայել եմ Արցախում որպես սպա։ Այդ իսկ պատճառով պատերազմից առաջին ժամերից, ես առաջին ժամերից արդեն եղբայրս խրամատում էր, և ես մեկնեցի արդեն ռազմաճակատ իմ ընկերների հետ, բայց այդ օրը մեզ թույլ չտվեցին այդ 2-3 օրերը, որովհետև ես 30 հոգի էր իմ դասակը և չէր թույլատրվի, և միացանք Բագրատի պատակա, բայց Լեոնիդ Ազգալդյան անվան ճոկատ կազմեցինք, որի մեջներ գնդապետ Վալոդիա Վետիսյանը, որ Արևմտյան Հայաստանի գերագույն պատգամավոր էր, և Լեոնիդ Ազգալդյան ճոկատը ինձ մի անգամից գրավեց նրանում, որ նաև Լեոնիդը նույն Արևմտյան Հայաստանի ջատագողներից էր, Արևմտյան Հայաստան մտնելու, կազմելու, ունենալու, գաղապարակի ստեղը, և նրանց նաև ինչու՞ չէ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրամյանը նույնպես այդ ճոկատում կրված տղա է, և դա ինձ ոգևորեց, և ես անշուշտ մեկնեցի Լեոնիդ Ազգալդյան անվան ճոկատով որպես առաջին դասակի հրամանատար, և գտնվել եմ Մատաղիսում, Լիսագորում, Քիրսավանում, այնուհետև հետ պատերազմական շրջանում մեկ ամիս Սյունիքի սամաններն ենք հսկել։ Ինչպես կգնահատեք կազմակերպվածությունը պատերազմի առաջին օրվանից մինչև նոյեմբերի 9-ը համաձայնագրի ստորագրումը։ Գիտեք ինչն է հետաքրքիրը, ես ինքս զինվորական լինելով ես տեսել եմ բացերը, չի եղել պլյուս, եղել է բոլորը մինուս, ուրեմն 30 տարի մեզ չվերապատրաստեցին, մեր ազգին չվերապատրաստեցին, մոբիլիզացում ընդհանրապես չի եղել, դա եղել բացը։ Այս պատերազմից հետո որևէ մի սպա, բարձրաճաշ սպա քրական գործ չարուցվեց, հատկապես Հագաուտայինի պետը, հատկապես մյուսները, որովհետև տեսեք օդի խնդիր կար փակելու, Հագաուտայինը չէր աշխատում, զրոյական էր, և ի՞նչն էր պատճառը։ Երրորդը կազմակերպչական սպայական դասընթացներ ընդհանրապես չէր անցնում Հայաստանում, վերապատրաստում, ասենք իսկ կադրա պահեստը զորի է, և չեմ հրավիրել ոչ մի անգամ ոչ կարակայելու, մարդկա դիպուկա հարե, և 10 տարի անցել է բանակից, ոչ մի անգամ չի կրակի, մարդուն չեն վերապատրաստել, դա է եղել անտանուր խնդիրը, կազմակերպչական խնդիրով, պետք է ասեմ, այո, բացայամ Շուշին օրինակ հանձնելու ժամանակ թույլ չտվեցին ջոկատներ գնալ միանալ, բերեցին, պահեցին շատերին, չթույլ տվեցին, շատ դեպքում օրինակ մեզ ասում էին, որ մի գարաժ գնացեք, հեսա մեզ օգնություն են գալիս, որ անցնենք Մատաղիս, այդպես գետ արեք գնալու ենք, եթե եկաք մինչև Քիրսավան։ Այս դեպքում ինչու պահեստազորի վերապատրաստում չէր իրականացվել, ովքեր են մեղավոր։ Ոչ մեկ մեղավոր չէր, այս պատերազմը տված էր, որ պիտի պարտվեն, զինվորը կռվում էր, զինվորը այդ շատ քիչ մարդիկ են ռեկլամի համար էին, հա, գալիցին, ես ունակ ես Աբրիլյանին էլ եմ տեսել, որ նկար ոնց սելֆի եղան Աբրիլյաններ, բայց մարդիկան հոգով կռվում, Ֆիդայինն արդեն լսվել էր խրամատ, հայի Ֆիդային երբ որ լսվում էր խրամատ, նա պայքարում էր, ես չեմ տեսել իմ տղերքից որևէ մեկին մենք սանտի հետ գնանք, մեզ հրաման էին տվել, բայց մենք հետ չենք գնացել, հակառակ ամսու 30-ին մենք մի դիրք առաջ ենք գնացել մեր տղեկով, 30-40 տղեկով մենք պայում ենք 150 հոգու դեմ, հավատացեք դա լինելու էր, պարզապես պետք է տային, պետք է Հադրուտը, Մադաղիսը, Շուշին տային, որպեսզի ռուսական զորքը գար այդտեղ։ Լավ, եկեք մի պահ պատկերացնենք, որ Հայաստանը ազատվեց ռուսական ազդեցությունից, ինչ կլինի այդ պարագայում ըստ ձեզ։ Այս պարագայում ասեմ քեզ, ես, մյուս զինվորը, ավելի լավ, երբ որ թույլ տային մեզ այս պատերազմում, մենք ավելի հաջողություն մենք կունենայինք, 18 տարեկան երեխեն, ես պետք է շեշտեմ հենց նույնս ապրիլյան պատերազմի մեր հերոսներից, որը մարդ նռնակը ձեռքը պայթեցրեց ինքն իրեն, դա հերոսություն է, դու մի հատ ադրբեջանցին դե ցույց տվեք ինձ, մեր 18 տարեկան երեխեքը ռուսական Տ-90-ները խոցեցին առանց աչքերը թարթելու, ես տեսնում էի բոմ, դուք տեսնում եք, պատկերացեք, եղնիկների զինվորները լեգենդներ են, ամեն հերոս, ես Մատաղիսում եմ եղել, բայց այդ ֆոսֆորը, որ թափում էր եղնիկների երեխեքի վրա, այդ բոմբեր, չէ պատկերացնում, որ ինչ վեդրով լցում են կասետայները մեր վրա, մենք չենք հասնում վիրա, որ զոհվում էր, ընտանը փակում ենք երեսը, մինչև դանդարտվեր, ով վիրավոր էր հազիվ ենք անում, բայց այդքանից հետո մենք չենք երբ փախտում, մենք կանգնել ենք մինչև վերջ, թեկուզ այդ 80-ականների զենքերով, ի՞նչն է պատճառը, որ Հայաստանը զենք չի արտադրում, աշխարհին բոլոր պետություններում հայն է զենքը ստեղծում, հիմա էլ, բայց ի՞նչն է պատճառը, որ մեզ համար չունենք,
Իսրայելը թեկուզ եթե մեր վերցնենք համարմենք թշնամի, բայց առաջինը մեզ առաջարկեցինք։ Բայրաթարի ինձ նմանակը։ Ինչի՞ մենք չունեցանք։ Ո՞վ էր մեղավորը։ Ինչն էր մեղավորը, ֆրանսիական բոյաժները չեկան կապանիչներին։ Երբ որ առաջարկվել էր։ Հիմից հիմն ենք ՆԱՏՕ-ի բանակին ենք ընտրում։ Այո, ՆԱՏՕ-ի բանակը իր զորքով հնարավոր մի վաշտա հնարավոր է պահել ամբողջ սահմանը։ Ասեմ ոնց։ Նրան պետք է ընդամենը Ամերիկայի դրոշը տնգի ու ասի՝ մի հայ կային իտակը, որպեսզի քամին չքշի դրոշը ճղի։ Ադրբեջանցին իդքան ողնաշարք ունենալ ՆԱՏՕ-ի բանակին քարքցի։ Քար։ Բայց Ռուսաստանի բանակը մեր անվտանգությունը չի ապահովելու։ Դա տեսանք, Վրաստանը հրաժարվեց Ռուսաստանից։ ՆԱՏՕ-ի բանակի ֆրանսիական զորքից մի դասակ բերել կանգնացրել ընդամենը Ադրբեջանի սահմանը։ Ռուսաստանը մի անգամ պատմության մեջ է, եթե դուք ինձ հիշեցնեք, որ հայերին պաշտպանել է, հայերին թեֆտիգուն գերով մենք հաղթանալ ենք, ուրեմն մի անգամ այդ 90-ականներին մենք հասկացանք պոգվանք ռուսներից, հիմա 80-ականներին շարժումը լավ սկսվավ, չէ՞։ Ժողովրդի ձեռքը ապրելակերպը կարգի չէ, դա մեծ կարևորություն է ապրելակերպը։ Եվ մի անգամ հաղթեցինք, թեկուզ այն վաղ որսորդական հրացանով ենք կալցո օպերացիան հիշեցնեմ։ Կալցո օպերացիան է կարող է ռուսը չի արել։ Սունգայիտի ջարդերը ռուսը չէր արել։ Ռուսը տեղյակ չէ Սունգայիտից։ Իմ ամբողջ կյանքը իմ հային ջարդել է ռուսը։ Թուրքը այդքան չէ։ Թուրքին նրանք օգտագործել են որպես կռվող։ Ջարդողը ինձ համար եղել է ռուսը։ Իսկ այսօր Ռուսաստանը ուժեղ է։ Չէ, Ռուսաստանին մնացել է մի քանի տարի։ Ռուսաստանը տնտեսապես, նայեք, տեսեք, երկիրները ուժեղ են տնտեսությունով։ Եթե իր երկրի զավոդի սեփականատերը Անգլիացի է, մյուս զավոդի սեփականատերը հույն է, իդեպ ցեզ մի հատ Հայաստանում իսկ մի հաստատ էս վերաբերյալ տեղեկություն ասեմ ձեզ։ Ռուսաստանի Լոմոնոսովի համալսարանը, որին ես հստակ տեղեկություն ունեմ, 90%-ը սովորում են մուսուլմաններ։ Դուք դա պատկերացնում եք այդ երկրի իրավիճակը։ Գրավելու են Ամուրսկի օբլաստը, այս պայն 75% բնակչությունը այդ գիտայցիկ են, ու գիտայի նպատակը Ամուրը վերցնելն է, դա պատական չէ։ Ռուսը սոված է այս պայն, բացի Մոսկվայով չէ մենակ երկրի որոշում, Լենինգրադով չէ, Սոչիով չէ, մենակ Ամուր մտեք, գյուղը վառավ, գյուղացիներին տուն չունեցան։ Ռուսաստանի վրա հենվելը դա նույն է խորտակվող նավը նստելն է, երբ որ դու տեսում ես նավը խորտակվում է, նստել է։ Իսկ ցերին հայրցին թե Հայաստանը ինչպեսին է, Հայաստանը երբ որ եղավ ինքն իշխան, դես 30 տարի ինքն իշխան չենք եղել, ձևական ենք եղել մենք, դա ձևականություն է։ Հիմա եկ կարամ մի հատ օրինակ բերեմ ընտանիքի վրա, պատկերացեք, տունը բաժանվում են տղան հորից մորից, ասում են մենք անկախ ենք ապրում, պաջան մաջան, բայց ամեն երկուն գնում են այդ տունն են ճաշուտում, այդ տնցեն սնվում, այդ տնցեն բերում։ Ինչի համար մեր տեխնոլոգիաները թույլ չի տալու արտադրելու։ Դեզ Թումոյի կենտրոն ունենք, շատ լավ երեխաներ ունեն։ Ես վստահ եմ, որ հային թույլ տան զենք արտադրելու, ընդամենը 3 ամիս հետո աշխարհը, այսպես կծնվենք մեր զենքերով, մեր գիտակներով, այնքան գիտակներ ունենք, որ էլ չկա, ասենք հայի այդ գիտակները աշխարհով մեկ, տեսեք, իդեպ մի բան էլ, ես շատ խոսացինք ռուսներից, ինչից խոսում ենք, դա լավ չէ, բայց դե Ռուսաստանի ապրող հայերի է, մի հատ ճանաչված հայ անուն տվեք, որ աշխարհ չկա, շատ քիչ է, թույլ է։ Հլա արտասահման է Ամերիկայի ճանաչված հայերից ասես, որպանոցների, այնանց անգամ որպանոցի երեխեքը Շիրազ է տվել։ Բայց ռուսի իմ գիտակներին սևակին սպանել է ռուսը։ Կարող է մեկը ասոր չէ, դեն չի եղել։ Շիրազին չեն ամենուր տնային կալանքով վերջում մեռնելու դուր հասցին ռուսը։ Հայի խելացում միշտ ռուսը տրորել է, խելացում միշտ տրորել է։ Հայի ստրուկն է պետք ռուսին։ Իսկ ինչպես տղերք լիք կան Հայաստանում, որ չեն ուզես ստրուկիպես ապրեն։ Այո, չենք ուզում։ Ես արևմտյան Հայաստանն եմ տեսնելու։ Իմ կյանքում միակ նպատակը ոչ պաշտոնն է, ոչ թակավորական գաղն է, մի բանն է, երազանքս է, որ իմ գերեզմանատունը լինի արևմտյան Հայաստանում։ Ուրիշ ոչինչ չեմ երազում այս կյանքում։ Եվ մի եղբայրս այո թող ապրի Նախիջևանում, մեկը Շիրակում, մեկն էլ ապրի արևմտյան Հայաստանում, ինչ որ մի գյուղում, գյուղում։ Կա նախագիծ, ըստ որի պետք է գազատար խողովակ անցնի Պարսկաստանից դեպի Եվրոպա, ըստ ձեզ որ պետություններն են դեմ սրան։ Ասեմ ձեզ այդ հարցին պատասխանեմ հետևյալ ձև, ինձ թվում է եւ հերոսադիտողը եւ դուք բոլորս կիմանաք։ Բավականին վերջերս Եվրո խորհրդարանում քննարկվում էր հայ գերին ռազմագերիների հարցերը վերադարձում։ 3 պետություն եղան դեմ։ Դուք գիտեք դրա մասին։ Ռուսաստան, Թուրքիա եւ Ադրբեջան։ Այդ 3 պետությունները չեն ուզում։ Կայսերապաշտությունները, լսեք, մինչև վերջ իմացեք, կայսերապաշտությունները բլվելու է միշտ։
քանդվելու է։ Ժողովրդավարական երկրները մնայուն են։ Օրինակ Ֆրանսիայի պես երկիրը 500 անգամ է պարտվի պատերազմներին, նա մնայուն է։ Ասենք այսօր տեսնում ենք Հայաստանի քաղաքական դաշնել ենք տեսնում, չէ՞։ 100 կուսակցություն մի միլիոն մարդու մեջ, երբ որ 100 կուսակցությունը պետք է ունենա գոնե 700 անդամ, հետո գումարում ես մենք ազգը 16 միլիոն ենք։ Դա էլ է, չէ՞, դա ավելի է։ Օրինակ ես ինքս աջակցել եմ տարբեր կուսակցությունների, որպես Հայաստանի քաղաքացի եւ Արևմտյան Հայաստանի քաղաքացի, բայց ասեմ, չեմ այնպես հոգով սրտով գրանցվել մեկին, էլի նպատակային կտե։ Դա քանի քայքայիշ բաներ են, կուսակցությունները ես ստեղծված են, ստեղծում են դրսերի ուժերով, երկրներում քայքայ 100 կուսակցությունից մոտ 98-ը Պուտինի նկարն է իրաց կաբինետներում։ 98-ը Ռուսաստան ով է գնում հայերից, խոպանջիներից, բացի մի հատ լուրջ բիզնեսմեն տեսնում եք, որ գնում է։ Մեր լուրջ բիզնեսմենները գնում են Եվրոպա։ Խեք բուժման գնում Եվրոպաները, չեք գնում Ռուսաստանը։ Ռուսաստանը պտած, հոդաց համակարգ է, ժողովուրդ ջան։ Այդ հոդը գալիս է արդեն։ Ուղղակի մենք այդ հոդին փակում ենք դեմքերս, այն 5000 դրամով, քվեյով։ Այսօր լավ լուր ենք մնում։ Հիմա Սյունիքի վերաբերալ, ուզում եմ երկու բառ անդրադառնամ, կարճ։ Այն մարդիկ, ովքեր ասում են գրողին Արցախը լինի, երեխաներս մեռան, այսօր Սյունիքում են, վաղ արմավիրում են, հաջորդ օրը Չարբախ են։ Դա դից մտածեցինք, այ ասում են, երբ որ ասում են գալիս էր Արարատ, ես կելնի մեզ կպահեմ ճակատամարտերի ժամանակ, այդ 18 տվերի Արարատի Դավալուի այս կար ճակատամարտը, հա Դավալուցի ասում մենք մենակ Արարատից տանել ենք, պայման չենք էլ տալու։ Սյունիքին ասում են Սյունիքին, չա Լորեցին ասում են ենք Լորին, ու դες մասմասեցի ընդվախտ է խրբտոց սկսին Անդրանի Գոզանյանին տարապահեցին, որպեսզի այսօրվա օրը չմասնակցեր, իդեպ այսօր ամսու 28-ն է։ Ինչ որ մի կետ, թե գուզես այդ կանը համաձայն չեմ այդ հաղթանակներին, որ ես ունենա Արևմտյան Հայաստանը մի փեշ համաձայնվի, բայց էլի ուզում եմ շնորհակալություն ու երախտագիտություն այդ օրվա հրամանատարությանը, զորա հրամանատարներին, զինվորներին, որ մեր միտի կարողը պահել են, մեր մի գիծ սամանը պահել են, թե գուզ այս պատերազմին էլ այն զինվորներին, ովքեր հոգով մասնակցեցին ու միտի կարողը սանձի հողը պահել են։ Դուք մի հատ կառավարության անդամներից, այս Հայաստանի իշխանության անդամներից, այս ու այսօր 27 կուսակցություն են ներկայացվել, որից շատ քիչերն են եղել պատերազմի դաշտում, նրանցից որևէ մեկի երեխուն ու կարակ ասեք, որ գերության մեջ են, աղքատ գյուղացիների երեխաներն են, նրանցից որևէ մեկի արազատին Եռաբլուրում կարակ տեսնեք, չեք կարա տեսնել, բայց այս հազարավոր զինակից ընկեր ունեմ Եռաբլուրում, Գյումրիի պատյոնում, Վանաձորում ունեմ ընկերներ կորած, ունեմ ընկեր գերության մեջ այս պահին։ Այդ մարդը ինձ ոչ քերակրել է սրանց քաղաքականությունը, ինձ ոչ քերակրել, ուղղակի ես ամաճում եմ որպես հայ, որովհետև այո, ես իմ ամբողջ կյանքի ինձ ներդրումը պետք է լիներ ռազմական, որովհետև երկիրը պահում է 3 բան, կարևորագույն են մյուսները բոլորը, բայց երկիրի կարևորագույն կաբինետները դա գյուղնախարարությունն է, երկիրի կերակրատաշն է, դա կրթությունն ու գիտությունն է, որ գիտենա ծորենը ոնց աղա, ոնց տանի, ոնց բերի, որ ալյուրանի հաստղի տակ, ամբողջը գիտություն է։ Եվ հաջորդը պաշտպանությունն է երկրի, անվտանգությունն է դրան ապահովողը։ Բայց գեր կարևոր խնդիրը դա արտաքին գործերի նախարարությունն է։ Պատերազմը երբ է սկսվում, երբ որ վերջանում է դիվանագիտական հարաբերությունները, սյո, վերջ։ Իսկ պատերազմները, ժողովուրդ ջան, ինչպես ընդդրությունները Հայաստանում արտար չի եղել ոչ մի անգամ, Հայաստանի պատերազմը ոչ մի անգամ արտար չի եղել, որովհետև երբ որ ես ծառայում էի Հադրուտում կամ թեկուզ Մատաղիսում, ինձ Հադրուտում դեմս ցույց էին տալիս, այ մենք հասել ենք ընդդեմ, մեզ ետ բերեցին 90-ականներին, էլի ռուսի հրամանով, այդ ժամանակ լավ առաջ էին գնում, այդ ժամանակ խի մենք ընդդեմ ստորագրության թուղթ չերեցինք, ոնց որ ղազագիր, ոնց որ հիմա սրանց են էլ տվավ Ալիևը։ Ես ամեն դեպքում վաղը էլի կրկին մի փամփուշտ կրակվի, ես ամեն օր դիշկերի հետ կապ ունեմ, եղբայրս էս պայն այնտեղ է, ընկերներս այնտեղ է, նոր եմ մի ամիսս հանգստանում, նորից մտադիր եմ գնալու դիշկեր, մի փամփուշտ կրակվի, ես դիշկերում կանգնած եմ դնելու, ով կլինի ղեկավարը, ով չէ, բնականաբար գուզեմ լավ ղեկավար ունենանք, որ հաղթենք, բայց պետք է պահեմ, հավատարիմ հայկական են տեսակ կամբրշներն ու կամինչև վերջ հավատարիմ են, այ այտենց պետք է հավատարեմ մնաս էս հողին, եթե էս հողին հավատարիմ, չես մնա Արևմտյան Հայաստանին, ինձ համար կարևորագույն են բոլոր մի սանտի հողը Հայաստանի։ Վերջերս Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարը ևս հրաժարական տվեց։
Ինչն էր պատճառը, որ արտաքին գործերի երկու նախարարներն էլ հրաժարական տվեցին պատերազմից հետո։ Իմ կարծիքով արտաքին գործերի նախարարի հրաժարական տալը հետևյալ ձևն է։ Նրան ասել են՝ դու կնստես ես կաբինետում, քեզ ինչ ասում են, կեն անում ես։ Այդ մարդն ասում է՝ չէ, եղբայր։ Հիմա ես ինքս զինվորական եմ։ Ես քարտեզ գծել գիտեմ, բայց դուք ինձ տանում եք օպերացիայի հիվանդանոց, ասում եք պետք է սիրտ վիրահատես։ Ասում եմ՝ եղբայր, ես չէ, չեմ կարա, թող գա այն մարդը, ով կարա սիրտ վիրահատի։ Դե հիմա ես արտաքին գործերի նախարարը մենակ չէ, ազգային անվտանգության պետերին ամեն ժամ փոխելը, դա խայտառակություն է, դա պետք գաղտնի համար մեկ գաղտնիքն է երկրից, կամ հիմա Հայաստանի անվտանգության քարտուղարը էշը ձյուտ չի տարբերը, սրանք ով 2 կիլո էշի գարի բաժնել չգիտեն, իրանց կառավարիչներ են դրե, դες մարդ չկա չճանաչեմ մեջները, դրանք սա բամբաներկով ավարտածներ են, դրա համար իրանց համար են Հովիկ Աղազարյանն ասում է, դե այնտեղ հայինն է, այնտեղ տարած Քարբաջարը թուրքինն է, այնիկ թուրքինն է, չէ՞, կան իրանց մեջ պատգամավորներ, ասում են, որովհետև նրանք թուրքի վաստակներ են կոնկրետ, ով էս հայրենիքս, ով էս հայրենիք, այսինքն անկապ զովել են, բանը մի անգամ ասեց մեր երգչուհին, հա, նույն է Եսայանը անկապ զովին, հետո Նիկոլիկը ներ մուղամ հրավիրում Ալիևի կնքան, հենա երազանքը կատարավ, դե բխի ինքը չի գնում Սամվել Բաբայանի հետ նստին կողքի, թող մուղամը լսեն, բախի չեն գնում, հրավիրում են, որ գնան։ Հա, տգիվան լավ էլ հրավիրում են, ինձ թվում է, որովհետև իրար հետ մի օր արեք մենք ձեզ զորքին հրենք հետ, մի օր դուք այդ ադրբեջանցիները մտան մեր զորքին, նվաստացերին զինվորից խրամատում, ծեծելով, քրֆելով ետ գրկեցին, մեր զինվորները նույն տաղավարի պատասխանեցին, ճանասիրաբար խեն հիմա քրեական գործ հարուցում, ինչ է ադրբեջանում ռազմական ոստիկանություն չկա, մենակ Հայաստանում է, որ կան ապտակում են, մենք ասում ենք օխ լավ է, մի հատ էլ ապտակեք։ Վերջը Ռուսաստանը մեր ի՞նչն է, դաշնակից պետությունն է, հա, դաշնակիցն է, հիմա արձանագրենք հետևյալ ձևը, Ռուսաստանը մեր դաշնակիցն է Թուրքիան Ադրբեջանի, որից դաշնակիցներ ուժեղ, ես ապրիլյան պատերազմին եմ տեսել, ապրիլյան պատերազմին Հովիկ Աբրամյանն էր վարչապետը, հեռուստաընկերությունն ով էլ, մենք ուրախ այն վաղ կա ինտերնետ կա, պետք շատ չէր, բան չէր, ես տեսում եմ ասում շատ լավ է, հաստատ հաղթած են, որովհետև գիտեն ինչի համար դու շուտ դատարացրին, ինքան զենք լծեցին ժամերի ընթացքում, այդ տրանսը փակել էին զենքի ճանապարհներով, այս պատերազմի ռակետների դաժը, ես քրամ ասեմ գյուղով, կտեղով, որտեղ ռակետների դաժեն թղթերը վրակի չի բացվե, դա Մարտակերտի տարածաշրջանում շրջանում ռակետ, բայ ինչի՞ չպատասխան, հակաօտայինը չաշխատեց, զերոական չի աշխատել, Սամայլոտը մատաղիցում գալիս էր մեր վրեն, ֆռռում գնում, որտեղ պետք էր ռմբակոծում էր, իմ եղբայրս մի քիչ երունկում Պուշկին յալի մոտն էր, ովքեր մատաղիցի են գիտեն, ես մատաղիցի հենց տակը ճանապարհի բերանն էինք կամուրջին կայնած, մի քիչ այն կողմ արդեն կային մյուս տղաները, զինվորները և արդեն սկսվում էր եղնիները, բայց ինչն էր պատճառը, ինչն էր պատճառը, որ ֆրանսիական կամ ամերիկական լավ հակաօտայինները մենք չբերեցինք, որը մի փոքր բան էր, բայց ամբողջը ծխում էր, կար, եթե Ռուսաստանը չուներ։ Հաջորդ Դավիթ Տոնոյանը խիչը դատապարտվեց, Դավիթ Տոնոյան կոչեցյալը, որ այս ժամանակին հարցազրույց տալուց ժամանակին էդ էլ ջնջինարակ մեկին ձեռք չտվավ, ասի պետք է փասափուսեն քաշը, ռատը քաշես երկրից, ու միակ ոչ Դավիթ Տոնոյանները, այս շտաբի պետ Դավթյանները, այդ տորտուդող բրիգադը, բա էդ ուր էին, ես որ 27 կուսակցություն եմ մասնակցում, բայց 27-ով 27 հոգի բերեի քրամատ, ու ինձ գիտես ինչն է վիրավորում ավելի շատ, անկեղծ եմ ասում, որ ասում ես բա ուր էիր դու պատերազմի ժամանակ, ես չեմ ուզում մատնացությանեմ կամ մատի պատատանանեմ, որ ես գնացի վիրավորվայի 2-3 անգամ ծանր հրազենային, ամբողջ ոտքս հավակած է, բայց ես էլի այդպես խրամատ եմ գնացել, էլի այդպես Սյունիքի դիրքերին, այդպես գնում եմ էլի, ու ոչ մի անգամ ես իմ ծնողներին ասել եմ չասեք, վայ երեխես մեռնել դուրը գնաց, կարողի նեղնի հայրն է, հայրենիքն է, չէ պիտի գնանք, բայց երկու եղբայր ենք, երկուսը խրամատում ենք, բայց ինչի համար ենք տղա, որ մեր քույրերին չպաշտպանենք, բա այդ ուր էին, ասում են ախպեր գիտես, բա մենք ինչեր ենք ղրկել, քնապարկ ենք ձեզի ղրկել, այնտեղ դուք կռվում եք, քնապարկ չղրկեք, ելնեք գայք, մի անգամ ելնեք ասեք պարոն Նիկոլ, Ֆրանսիայից օգնություն եկավ հայերին, մեծ հերադիտակներ, նաշնոյի վիդենաներ, ուր կորան, մտան կուսակցական պատվալները, էտ էլ եմ մի օր բերանս բացելու ասեմ դաշնակցության, որ պատվալում էր մտնում,
Քոչայրանականների, որ հույրանոցի կամ ուրարտունների պատվալները կամազներով մտնում էին, կամ հենց այս իշխանական թևի սիգարետները խի կորավ։ Սասու Միկայլյանը այդ կան մակուր կրված տղա է, ազնիվ տղա է, ելներ գոնե կանգներ մի բան ասեր, ասեր դու պարտության տարակ, բայց պատգամավորները բանտիկները հանեն թողային կխրամատ։ Ես հասկանալի հայրենասեր տղեկ եմ, Հայաստանում կուսակցապետություն է, չկա կուսակցություններ, չկա, կուսակցապետություն են բոլորը, կուսակցությունները երբ որ, ես կուսակցություն տեսնում եմ Եվրոպայում, Ամերիկայում եմ տեսնում, որ 5-6 տարբերությունը բան իրենց ասում, ինչ է նշանակում, ով մի հատ Մերսեդես ունի, ում զոնկաճա քիչ եմ լավ աշխատանքի փող կրա ունենա, հա, ու կուսակցություն է բացում, մը գաղապարախոսություն է, այնենց այդ հետաքրիրանուններ են դնում, ինքնիշխան Հայաստան, Դավիթ Սանասարյանը, մի հատ կնկել է, մի հատ մի բրիգադ ֆորմով կամուֆլյաժով նկար է գցել են մեջը, այդ դա է ինքնիշխանության պաշտպանողներ էիք, դու մինչև վերջ ելնել Վանեցիանին ապացուց էիր, այս մինչև վերջ Նիկոլին մի թթու բառ ասեր, մս երեսական էլի բան, չկա, Հայաստանում կուսակցություններ չկա, ամայացած դաշտ է, դուք հարոսը գիտեք ցելը ինչ բան է դաշտի մեջը, դա այդպես է, այ երբ որ պարատասն է, գցենք պտի լավ հատիկ, սերունդների համար գոնե անենք լավ հատիկներ գցենք։ Թերևս եզրափակելով այսօրվա մեր հաղորդումը, այժմ ինչ իրավիճակի Հայաստանում պատրաստվենք պատերազմի թե խաղաղության։ Երկու բան կա կյանքում, ընդրությունների վերաբերյալ եւ պատերազմի, երկուսն նույն իմաստն է, ընդրությունների ընդրությունը, հաջորդ ընդրությունը սկսվում է ընդրությունները անմիջապես ավարտելուց հետո, պատերազմը սկսվում է անմիջապես պատերազմը ավարտելուց հետո, պետք է պատրաստ լինես պատերազմին, եթե մի ժամ պատրաստ չեղար պատերազմին, դու պարտված ես։ Հիմա այս պայի դրությամբ մենք վերցնում ենք Սյունիկը, Սյունիկը անվտանգությունը, Սյունիկի, իրոք Սյունիկում կա շատ լուրջ խնդիր, կա անելիքներ, որը չեն անում, անգամ թեկուզ անիվները, մեքենաները հավաքել ենք, չեն տրամադրում մեքենան, որ տանենք, բայց Սյունիկը նաև Շիրակն է, Սյունիկը նաև Լոռին է, Սյունիկը նաև, դուք պատկերացնում եք, Սյունիկը փակում են, ու մեր Վրաստանը մեզ ճամփա չի տալիս, ընդհանրապես կղզի անում ենք, ընդհանրապես զրոանում ենք, Սյունիկը մեզ համար շատ կարևորագույն ճանապարհ է, ռազմավարություն ունեցող տարածք է, Սյունիկը զուտ հող չէ, զուտ տարածք չէ, որոշ ոչխարներ կամ մանրապատճիղներ, որ ելում ասում են Սյունիկի տես ինչ գյուղը Ադրբեջան, Սյունիկը իր աշխարհագրական տարածքով, ես հպարտում եմ նաև եղած Սյունիկում ես սամման պահել եմ, այդ սամաններում քայլել են նժդեն, մենք ինչ է նժդեն մենակ հարգում սիրում ենք նկարով, Սյունիկը մեզ համար կարևորագույն է, ժողովուրդ ջան, կոճ եմ անում, խնդրում եմ իմ լսողներին, մի զլացեք, մի ծանրացեք, Facebook-ով այդ հերոս լեգեն ծովիծով Հայաստանը մոռացեք, այս փոքր երկիրը պահենք, որ մեծին հասնենք, դուք ես երկրներ կամ պարտվել են, բայց 1-2 տարով դզվել են և հաղթանակներ են տոնել, մեզ ինձ փոքր երկրներ կո ավելի հզոր է, Իսրայելը 480,000 չի մնացել Իսրայելին, բայց աշխարհը մատի վրա ֆրսում է, գիտեք ինչ, որովհետև իրենք գրակետ են, մենք գրակետ ենք, ուղղակի փողամոլ ենք, Սյունիկը եթե մի օր բաց թողան, ասեն Թուրքիի հետ առևտուր արեք, մեր ազգի 90%-ը կանի, կմոռանան երրաբլուրը, մի ժամվա մեջ կմոռանան, Հայաստան Ադրբեջան բարեկամական եղավ, Սևանը Սաղիշկան հանգստյան գոտիներ կա, ադրբեջանցին փողով կուտան կառնել, մեզ համար չկա լավ ու վատ իգնասիրություն, շատերի համար, ցավոք սրտի շատերի համար, կան մարդիկ մեջ, որ չեն ուզում, ափսոսում են, օրինակ ասում եք Թուրքը մեր թշնամին է, ինձ համար թշնամի է, բայց գնաց եք Երևան տոնավաճառ Սուրմալույում, մենց տարերով գրած է թուրքական ապրանք, կարմիր տարերով, թշնամի է թե թշնամի չէ, այս կառավարությունը կա թե չկա, ես կարծում եմ, որ Հայաստանի կառավարությունը բացասական է, այն ամեն ինչ Նիկոլ Փաշինյանը անում է, որպեսի գովազդի Ռոբերտ Քոչարյանին, նրանք եղբայրներ են, նրանց հայրը Լևոն Տեր-Պետրոսյանն է, ճիշտ է մի քիչ այնտեղ խորտության բան կա Սերժի հետ, մեմորիալ մի հորեր են, չիտեմ դես ինչ-որ մի բան կերնի, բայց սա մի եղբայր են, նույնն են սա, նույն անհաջող գիշերային ծնունդ են։ Շնորհակալ եմ ձեզ հարցազրույցի համար, իսկ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Ազատամարտիկ Հայկարան Մնացականյանի հետ, կհանդիպենք։